Հանդիսատեսի դատին է հանձնվելու հատուկ այս փառատոնի համար ստեղծված մեր հայկական միջնադարյան աղթամար լեգենդի հիման վրա ստեղծված Թամար բալետային ներկայացումը, որի համար Երևանի քաղաքապետի հրավերով Հայաստան է ժամանել աշխարհահռչակ բալետմայստեր Իլյա Ժիվոյը, որը եւ բեմադրել է ամբողջ այս ընթացքը։ Спектакль вдохновлен легендой об Ներկայացումը ոգեշնչված է աղթամար լեգենդից, որը տեղի է ունենում այստեղ եւ հիմա։ Սա ժամանակակից մեկնաբանություն է։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ինձ հրավիրեցին այստեղ եւ ողջ ստեղծագործական աշխատանքի ընթացքում շրջապատեցին իրենց աներևակայելի ջերմ ու բարեկամական միջավայրով։ Երեկոյան Երևանի երկնակամարի ներքո ուղիղ 4 օր հայ հանդիսականը հնարավորություն ունեցավ վայելելու մայրաքաղաքում անցկացվող բալետային 4-րդ միջազգային փառատոնը, որի անփոփոխ հասցեն Թումանյանի անվան զբոսայգին է։ Ամենամյա այս փառատոնն անցկացվում է 2023 թվականից Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի նախաձեռնությամբ։ Հունիսի 2-ից 6-ն անցկացվող բալետային առաջին 2 օրերը նշանավորվեցին աշխարհահռչակ բալետմաստեր Իլյա Ժիվոյի բեմադրած Թամար բալետային ստեղծագործության համաշխարհային առաջնախաղով։ Բեմում էին Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետի արտիստները, ովքեր ամիսներ շարունակ ջանք ու եռանդ չէին խնայել լավագույնս ներկայանալու տարվա մշակութային գլխավոր իրադարձությանը։ Երեխաների ոգևորությունը իսկապես մեծ է եւ շատ մարտական տրամադրված ենք այսօր ներկայանալու մեր հանդիսատեսի առջեւ։ Ֆենոմենալ է, ֆանտաստիկ ու աննկարագրելի։ Շատ լավ է տրամադրությունը։ Գեղեցիկ, հաջողված ներկայացումների հետևում կանգնած է շատ մեծ թիմ։ Ամեն անգամ մեծ եռանդով ու շատ մեծ ցանկությամբ եմ մասնակցում Սասունցի Դավիթ բալետ օրատորիային։ Շատ հաճելի էր, որ ամեն տարի մենք տեսնում ենք լեփ-լեցուն ուղակի հանդիսատես, որոնք որ նույնպես մերպես սպասում են ամեն տարի այս օրերին։ Բալետային երեկոները եզրափակվեցին Սասունցի Դավիթ բալետ օրատորիա ներկայացմամբ։ Բալետային լեզվով ու խմբերքային հնչյուններով միայուսված հաղթական ցուցասներկության ներկայացմանը մասնակցում էին նաև Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող երաժշտական եւ արվեստի դպրոցների շուրջ 400 սաներն ու Հող Արթուն էթնո-էլեկտրո խումբը, որը նաև ներկայացման երաժշտության հեղինակն է։ Բարձրագույն արվեստի լեզվով ու ժամանակակից մոտեցումներով համեմված առասպելական Թամար բալետային ներկայացումն ու արդեն շատ սիրված Սասունցի Դավիթ բալետ օրատորիան մշակութային բացառիկ երկխոսություն ստեղծեցին արտիստների ու հանդիսատեսի միջև։ Արդեն 4-րդ անգամ մենք մասնակցում ենք փառատոնին, ամեն անգամ նորություն։ Հիասած եմ, շատ հոյակապ կորեոգրաֆիա եւ շատ լավ երաժշտություն, տարաբես շատ հավանեց։ Հիացած եմ, բալետը իրոք շատ լավն է, շատ հետաքրքիր բեմադրություն է։ Ինչքան մշակութային միջոցառումները շատ լինեն եւ մասսայական լինեն, այնքան ավելի լավ երիտասարդ սերունդի ճաշակի եւ կրթության աշխարհայացքի ձևավորման համար։ Խոսքեր չկա իրոք, հիացած ենք։ Շատ մեծ բավականություն ստացանք։ Աննկարագրելի էր ուղղակի, մի ամբողջ շաբաթվա պաշար ստացա։ Ուղղակի հիանալի էր։ Ապրեն կազմակերպիչները։ Խորհուրդ կտամ, որ բոլորն էլ մասնակցեն, բոլորն էլ դիտեն այս շատ լավ կազմակերպված միջոցառումը։ Երանի ամեն մի հատ քաղաքապետ այս կարգի մի հատ հաղորդում անընդհատ իրանից հետո թողնենք։ Արդեն հաջորդ 2027 թվականը փառատոնի համար հոբելյանական է լինելու։ Բալետային շքերթը խոստանում է լինել ավելի գունեղ, տոնախմբությանն էլ առավել շատերին համախմբելու ակնկալիքով։